Կառավարությունն այսօր ընդունեց հանրակրթության նոր չափորոշիչները, որոնց ստեղծման վրա կրթության նախարարությունը մասնագետների խմբերով աշխատում էր ավելի քան 2 տարի։ Գործադիրի անդամները գրեթե 30 րոպե քննարկեցին նոր չափորոշիչները։ Միայն կրթության հնարավոր չէ լուծել բոլոր հարցերը, բայց չկա նույնիսկ ամենափոքր հարց, որի լուծումը հնարավոր է առանց կրթական կոմպոնենտի։ Եվ հետևաբար կրթության չափորոշիչի այս ընդունումը ես համարում եմ մեր կարևորագույն ռեֆորմներից մեկը։ Տարական հիմնական ու ավագ դպրոցների շրջանավարտներին կներկայացվեն որակական պահանջներ, կառավարության նիստին մեկնաբանում էր փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Ըստ նրա առաջարկվող փոփոխություններով հավասարապես կարևորելու են գիտելիքը, հմտությունը, դիրքորոշումն ու արժեքային բաղադրիչը, չեն կենտրոնանալու նշվածներից միայն մեկի վրա։ Փորձելու են թեթևացնել աշակերտների առարկայական ծանրաբեռնվածությունը, միևնույն ժամանակ չկրճատելով կրթական բովանդակությունը, ավելանալու է պետական դպրոցների ինքնուրույն Այս մոտեցումը հնարավորություն է տալիս նաև պետական դպրոցներին հատկապես դրսևորել շատ ավելի ճկուն, ստեղծարար և նախաձեռնող քաղաքականություն, որովհետև դպրոցները ստանալու են ընտրության հնարավորություն օրինակելի պլանի հիման վրա, ուսումնական պլանի հիման վրա ձևավորել իրենց սեփական մոտեցումները։ Երրորդ ու չորրորդ դասարանցիներն էլ կունենան գարնանային և աշտանային արձակուրդներ, տարական դպրոցում կվերացվեն միավորային գնահատականները, 7-րդ դասարանից կներդրվի նախագծային ուսուցման պարտադիր պահանջ, երբ երեխաները կիրականացնեն իրական ծրագրեր դպրոցի պատերից դուրս։ Օտար լեզուների դասավանդման շրջանակում հնարավորություն կլինի սովորել նաև տարածաշրջանային լեզուներ։ Չի միջև ներդրումը պետք է անցնի փորձարկում եւ մենք նախատեսում ենք այս տարվա ընթացքում իրականացնել սկսել փորձարկումները 2021 թվականի սեպտեմբերից պետք է իրականացվեն նաեւ լայնածավալ վերապատրաստումներ ուսումնական նյութերի մշակման գործընթաց որից հետո միայն ուրեմն 2023 թվականին նախատեսվում է որ չափորոշիչը լրամշակումներից հետո կներդրվի դպրոցներում։ Ավելի լավ է դու 100 բան 1%-ով բարելավես, քան 1 բան 100%-ով։ Այսինքն, եթե նույնիսկ ընդունենք, որ այս չափորոշիչը 100%-ով բարելավում է դպրոցները, սա բավարար չէ։ Կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանն ասում է, կարելի է խոսել չափորոշիչներում տեղ գտած լավ, ինչպես նաև վիճելի գաղափարների մասին, սակայն այս փաստաթղթի փորձաքննությունը լինելու է դրա իրականացումը, արդյոք այս ամենը մնալու է թղթի վրա, թե 2 տարի շարունակ չափորոշիչներ մշակելուց, ապա ևս 2 տարի փորձարկումներից հետո դպրոցներում իրական որակական փոփոխություններ են լինելու։ Չափորոշիչների մասին կառավարության քննարկման ժամանակ Խաչատրյանի ուշադրությունը գրավել է հատկապես ֆինանսների նախարարության արի նկատառումը, որը հանրակրթության ոլորտի հետ կապ չունի։ Շատ էական է նաև, թե մենք մյուս կողմից որպես սպառող, որպես պահանջարկ ձևավորող, ինչպիսի վերաբերմունք ունենք այս որակյալ առաջարկին։ Այսինքն մյուս կողմը դա ծնողներն են, ովքեր որ պետքա իրենց ընկալումը համապատասխանացնեն իմ պատկերացմամբ հենց այս որակի ստանդարտներին, որոնք առաջարկվում են այս չափորոշիչների փոփոխության նախագծով։ Սա նույնպես չափազանց կարևոր է, որտեղ միայն որակյալ առաջարկի առկայությունը բավարար չի, որպեսզի ինքը անհրաժեշտ պայման է, պետք է հենց այստեղից էլ սկսվի, բայց որպեսզի տեղի ունենա այն, ինչ որ ակնկալումը որոշակի ժամանակահատված հետո, կարևորվի ոչ թե թուղթը, ոչ թե այդ դրված գնահատականը, այլ գիտելիքը, որը դրա հետևում ընկած է։ Կրթական բարեփոխումների ժամանակ, երբ որ դու ինչ-որ բան ես անում, միշտ մյուս կողմից ռեակցիա է լինում։ Այսինքն կրթությունը դա ինչ-որ սեղան պատրաստելու process չի, ոնց ուզենք կտրենք, ոնց ուզենք կպցնենք, հա։ Շատ բան կախված է նրանից, թե ուսուցիչները, ծնողները, աշակերտները ինչ ռեակցիա կտան այդ քո փոփոխություններին։ Պետք է փոխվի նաև ծնողի եւ ուսուցչի պահանջը, ասում է Խաչատրյանը։ Վերջինիս դիտարկումներով ուսուցիչներն արդեն հոգնել են բարեփոխումների փաթեթներից, հատկապես երբ մինչ օրս առանձնապես չեն նկատել, թե հերթական բարեփոխումներից հետո փոխվում է նաև իրենց աշխատանքի արդյունքը, երեխաներն ավելի պատրաստված եւ գրագետ են դուրս գալիս դպրոցներից։ Ըստ Խաչատրյանի, կրթական բարեփոխումների հնարավոր չէ հասնել առանց ուսուցիչների ու ծնողների հետ լուրջ երկխոսության։ Եվ միշտ պետք է հիշենք, որ ի վերջո ռեֆորմը իրականություն դարձնում են ուսուցիչները։ Եթե դու իրենց չդարձրեցիր քո համախոհը, քո համագործակիցը, չես կարող հաջողության հասնել։ Այս ուղղությամբ պետք է աշխատենք, որը ցավոք չի արվում։